Լիբանանահայ մամուլն այսօրերին շարունակում է խոշորացույցի տակ պահել Սիրիայի հասցեին Անկարայից հնչող սպառնալիքները։ Ի պատասխան Սիրիայի նախագահին Արյուն Արփու անվանած Էրդողանի հայտարարությանը Լիբանանահայ ազդակ թերթի խմբագիրը հիշեցրել է, որ Թուրքիայի վարչապետը գուցե վերջինը խոսեր արյունահեղության ցեղասպանությունների մասին և ավելի լավ կլիներ բարոյախրատական դասախոսությունների փոխարեն մաքրեր սեփական խարանը և ճանաչեր հայոց ցեղասպանությունը։ Ի դեպ մեդիաերնի 100-ամյակին մեծ պատասխանատվությամբ են պատրաստվում Լիբանանահայերը։ Բեյրութում կայացել է ցուցահանդես, որի բացառիկ լուսանկարները տրամադրել է հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը։ Աբրահամ Գասպարյանի տեսանյութը Լիբանանի մայրաքաղաքից։ Բրիտանական, ռուսական, ֆրանսիական, ամերիկյան ու սկանդինավյան երկրների մամուլի առաջին էջերին տպագրված լուսանկարներ ու հրապարակումներ, որոնք ներկայացում են 1894-96 թվականների Համիդյան կոտորածները, 1909-ի Ադանայի ջարդերն ու 1915-23 թվականների հայոց ցեղասպանությունը։ Ոսում ենք շատ հրճագավոր լպյութի պարիզյան թերթեն օրինակը, որ դպագրված է 13 սեպտեմբեր 1896-ին։ Այս թերթը կհրադարակվեր 25,000 դպականագով։ Շատ հրճագավոր թերթն է։ Այստեղ ունենք օրինակը, նկարը, որ ցույց կտա Կոստանդնու բոլսո մեջ գադարված Օսմանացերուն կողմէ հայկական չարտը։ Բեյրութի հայ կաթողիկե Մեսրոպյան վարժարանում կայացած շրջիկ ցուցահանդեսի կազմակերպման աշխատանքները վերջին 4 ամսում տանում է հայոց ցեղասպանության 100-ամյակի Լիբանանի երիտասարդական մարմինը։ Այստեղ ներկայացված են Լիբանանահայ կուսակցական, հարամվանական, ուսանողական ու երիտասարդական բոլոր 7 միությունները։ 7 հոգին բոլոր կուսակցական եւ հարամվանական ասենք պահումները հերու, երբ հայոց ցեղասպանության համար աշխատինք, այդ բոլորը մենք կմոռնանք, մենք լիովին աշխատեցանք ցեղասպանության մասին, որովհետեւ նոր շունչով, նոր ծևերով բայկարինք եւ ճանաչումը, ասենք ավելի ճանաչման համար բայկարինք եւ նոր փաստեր ներգրավեցնենք նախ լիբանանցերուն ապահման աշխարհին։ Առանց ոյ մեկ փար խոսելու արդեն գտնանք այս բաստարներում վրա շատ մեծ պատկամը դալ։ Պատկամը ոչ թե միայն հայության, պատկամը հավա օդարներուն նաև, որովհետև իրենց լեզվով իրենց արձականքն է 1915-ի եւ այդ օրվա եղելությունների մասին։ 60 ցուցապաստառների երիտասարդները ձեռք են բերել հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտից, հրատարակել Բեյրութում։ Նրանք հավատում են, որ սկանդինավյան երկրներից մեկ դար առաջ Արևմտա Հայաստանում միսիոներական ու բարեսիրական գործունեություն ծավալած մեծ հայրենասերներին պետք է հիշատակել ամեն օր։ Գուզեմ գոչ ուղել տարբեր երկրներում մեջ մանավանդ երիտասարդություններուն, որ պետք է այլևս հայրամյակի մարմիններ գազմվին, որ աշխատանքներ պետք է դարվի, որ չմոռանալու, որ միան ապրիլ 24-ի օրը չէ, որ պիտի հիշվի մեր չարտը, այլ 365 օրերը։ Ասկե հետոյալ եւ եգող դարիներուն, տեբի 100-ամյակ եւ միգուցե 100-ամյակեն նալ վերջ, Լիբանանի երիտասարդները պիտի մնան համախմբված եւ միագարձիկ, մեկ բրունցք, այսինքն ասեմ, բայկարելու հայցադի աշխատանքներում։ Հայոց ցեղասպանության 100-ամյակի Լիբանանի երիտասարդական մարմինը վերջին 6 ամիսներին մասնակցելու կազմակերպել է 3 խոշոր միջոցառում։ Ապրիլ 24-ին համալիբանանի անցույցը Թուրքիայի դեսպանատան առջև, որին մասնակցեց 25,000 հայ, հսկման երեկո մեծի տան ընկիլիկյո կաթողիկոսության Բիկվայայի դպրևանքում 10,000 հայրենակցի մասնակցությամբ դասախոսությունների շարք Բաքվի, Կիրովա Սկայս ցուցահանդեսը նրանց համոզմամբ անկասկած նպաստելու է ցեղասպանության մասին օտար սկզբնախմբիրներին ծանոթացման ու տարածման կարևոր գործին։ Թե Սփյուռքը, թե Հայաստանը իր բոլոր գուսակցություններով եւ գազմագերբություններով մեկ գարձիկի է, մեկ ժագատ է եւ նույն պայքարն է, որ կդանի։ Ցուցահանդեսը եզրափակվեց գեղարվեստական ծրագրով, ասմունքով, հայկական ժողովրդական բարերով, իսկ ցեղասպանության 100-ամյակի կենտրոնական մարմինն անցավ հերթական նիստին՝ նախանշելու առաջիկա գործունեությունը։ 3 գուսակց գումարած 3 հարանվանություն, գումարած հայ բարեգործական ընդհանուր միություն ձևաչափը արդյունավետ գործակցում է Բեյրութում Հայաստանի դեսպանատան հետ։ Աբրահամ Գասպարյան, Արման Ղարբյան, առաջին լրատվական, Բեյրութ, Լիբանան։